ճգնաժամային Հայաստանում ռեկորդային հնայի աճի տարի է։ Այդ հնայի աճը կազմել է 7.6%։ Ավելի վաղ հայտնի դարձավ, որ տնտեսական ակտիվության ինդեքսը նույնպես շատ բարձր է եղել 2019 թվականին, կազմելով 7.8%։ Այս ցուցանիշների ձեռքբերման առումով պետք է նկատի ունենալ ինչպես օբյեկտիվ, այնպես էլ սուբյեկտիվ, ինչպես ներքին, այնպես էլ արտաքին բազմաթիվ պատճառներ։ Դրանց մասին մեր ընկեր տնտեսագետ պրոֆեսորները հարգարժան կխոսեն, ես միայն ասեմ, որ մեր երկրի զարգացման որոշ ներքին ցուցանիշներ եւ ԵԱՏՄ-ում անդամության որոշ ցուցանիշներ ուղղակի թելադրում են ավելի լուրջ վերաբերմունք իրենց նկատմամբ, որտեղ ճանապարհ են բացում նոր ուղղությունների զարգացման, նոր հետաքրությունների դրսևորման համար։ Մասնավորապես ուզում եմ ասել, որ Հայաստանի տնտեսության մեջ 2019 թվականին բացի գյուղատնտեսությունից մյուս բոլոր առաջնային ճյուղերը ապրել են էական զարգացում։ Թեղուտի անկավայրի շահագործման հաշվին արդյունաբերությունը 2 անգամ ավելի մեծ աճ է արձանագրել, քան 2018 թվականին։ 4.5% մոտավորապես աճ է ապրել շինարարությունը, որը նույնպես տպավորիչ տոկոս է եւ խոսում է այս ոլորտի հետաքրքիր զարգացման մասին Հայաստանում։ Հետաքրքիր ցուցանիշը ասեմ ձեզ, որ մտածելու առիթ է տալիս, ավանդները մեր բանկերում, քաղաքացիների ավանդները ավելացել են 22.4%-ով։ Սա եւ լավ է, եւ մտածելու առիթ է տալիս, լավ է այնքանով, որ այդ ավանդները արտաքին տրանսֆերտների եւ ներսում վաստակած գումարների հաշվին էապես մեծացել են եւ գնացել են որպես ավանդ բանկային հաշիվների, կազմելով Հայաստանում 6 միլիարդ դոլար դոլարին համարժեք գումար։ Բայց մյուս կողմից է սա խնդիր է, որովհետև դա նշանակում է, որ այդ ավանդատները չեն գտնում ձևեր իրենց ավանդները որպես ներդրու, ինվեստիցիա ներքին կազմակերպելու համար, որպեսզի ստանան ավելի բարձր դիվիդենդներ, քան եթե դրանք տեղավորեին լոկ բանկերում։ Սա խնդիր է, որի մասին մտածի պետությունը, որովհետև երբ որ մենք դրսում ինվեստիցիաներ ենք կտրում, ներդրումներ ենք կտրում, մենք առաջինը նկատի պետք է ունենանք մեր ներքին ռեսուրսը, ներքին հնարավորությունները եւ այդ արդեն առկա հնարավորությունները օգտագործելու հնարավորությունը։ Մեր երկրում վարչարարության կատարելագործման հաշվին ստվերից հանվել եւ նոր զարգացում է ապրել հարկերի հավաքումը եւ միայն դրա հաշվին 1 միլիարդ դոլար պետությունը լեգալացրել է գումար, երևի նախկինում էր անցյալում էր գոյություն ունեցող, բայց 19 թվականին դրանք լեգալ գումարներ են դարձել, շատ մեծ հարգանք ներշնչելով մեր հարկային եւ Թուրքիր հավաքող մարմինների նկատմամբ։ Այդ 1 միլիարդի կեսը 500 միլիոնը գնացել է մեր գործարարներին, ուրեմն գիրավճարները կոմպենսացնելու ճանապարհով։ Պարկ, որ ուներ պետությունը 5-6 տարվա պարկ, այդ պարկը փակվել է 2019 թվականի երկրորդ կեսին, եւ սա արդեն խոսում է նրա մասին, որ պետություն բիզնես հարաբերությունները ավելի առողջ, ավելի լավ փոխշահավետ ուրեմն հարաբերությունների մեջ է։ Մյուս կես միլիարդը 500 միլիոնը մտել է պետական բյուջե եւ գնացել է ուրեմն որոշ առաջնահերթ կարիքներ փակելու նպատակով։ Մասնավորապես, ինչպես գիտեք, 10%-ով աճել են ուսուցիչների, բժիշկների աշխատավարձերը, ավելացել են զինվորականների աշխատավարձները, նվազագույն աշխատավարձը արդեն դրա մասին շատ է խոսվել, 55,000-ից դարձել է 68,000 դրամ։ Պետությունը իր վերջին տասնամյակի մեջ հաստատ առաջին անգամ վարչի վերցնելու բյուջեի ուրեմն դիֆիցիտը փակելու համար, որովհետև դա անելու է ներքին ռեսուրսների հաշվին։ Սա առողջացման միտումներ են, որոնք գալիս են ասելու, որ եթե այս ոլորտը շարունակական զարգացման, այս ոլորտները շարունակական զարգացման հնարավորություն տարան եւ ավելի լավ աշխատանքի դեպքում կարող են դառնալ կայուն զարգացման լուրջ նախապայմաններ։ Սա մեկ։ Երկրորդը, Հայաստանը ԵԱՏՄ շրջանակներում ապրել է էական զարգացում։ Եթե մեր ընդհանուր առմամբ վերցած մեր արտահանումը աճել է մոտավորապես 10%-ով, մի քիչ պակաս, 9%-ով, ապա ԵԱՏՄ ներսում եւ առաջին հերթին դեպի Ռուսաստան մեր արտաքին արտահանումը ավելացել է առաջանցիկ արագությամբ 10%-ից ավել, մոտ 11%։ Մեր գլխավոր
տեսական գործընկերը աշխարհում շարունակում է մնալ Ռուսաստանը, ռուսական ներդրումներն են Հայաստանում կազմում 51% մեր բոլոր ներդրումների, Ռուսաստանից ուղիղ տրանսֆերներն են կազմում Հայաստան մտած բոլոր տրանսֆերների 63-ից 65%, Ռուսաստանն է շարունակում մնալ մեր արտագնա աշխատուժի գլխավոր երկիրը, և այստեղ մենք կարիք ունենք լրացուցիչ թափանցիկության միջակայական տվյալների մեջ, որոնք խիստ անբավարար են և հնարավորություն չեն տալիս դեռևս երկար բարակդատողություններ անելու այս ոլորտի մասին, և ուզում եմ ասել, որ Ռուսաստանի դերը կարևորվում է նրանով, որ նա մեր պատրաստի, դրա մասին խոսի պրոֆեսոր Թավետյանը, պատրաստի արտադրանքի գլխավոր շուկան է մեր տնտեսության համար. Հաց ու ջրման անհրաժեշտ է զարգացնել վերամշակող արդյունաբերություն, ինչպես որ դա նախանշված է կառավարության նախաձեռնության տարվա հայտնի ծրագրային փաստաթղթերով, նկատի ունենալով, որ պատրաստի արտադրանքի արտադրանքն է, որի արտահանումն է մեզ հնարավորություն տալիս լրջորեն հոգալու մեր սոցիալական կարիքների բավարարումը, լրջորեն հնարավորություն է տալիս զարգացնելու մեր հասարակության առաջին պահանջները։ Ուզում եմ ասել, որ շատ կարևոր է, որ տուրիզմն է զարգացում ապրել, մենք 3-րդ տարին անընդհատ մոտենում ենք 2 միլիոն զբոսաշրջիկների խորհրդանշական թվին, բայց այլ չենք ասել, 1.890.000 զբոսաշրջիկ է մտել Հայաստան 2019 թվականին, և այդ 1.890.000 զբոսաշրջիկների ամենամեծ խումբը, դժվարանում եմ տոկոս ասել, ենթադրում եմ մոտ 40%-ը մեր երկիրը եկել Ռուսաստանի Դաշնությունից, մյուս մեծ զբոսաշրջիկային խմբերն են Վրաստանից եկող, հիմնականում մեր հայրենակիցները և Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստան մտնողները, դրանից հետո գալիս են Եվրոպա և մյուս երկրների ուրեմն ներկայացուցիչները։ Զբոսաշրջության զարգացումը վերամշակող արդյունաբերության և բարձր տեխնոլոգիաների ոլորտի հետ հնարավորություն է տալիս ասելու, որ Հայաստանը այս 3 հսկաների վրա հիմնվելով կարողանա հետագայում զարգացնել իր տնտեսությունը 4-րդ սերնդի արդյունաբերական հեղափոխության պահանջներին համահունչ և նրա հրամայականի ներքո։ Մենք մեր գործընկեր Աշոտ Թևիկյանին դոցենտ խնդրել էին մի էսե պատրաստել Հայաստանի նոր արդյունաբերականացումը հիմնախնդիրներ, իրողություններ, հեռանկարներ թեմայով, և նա եկել էր այն եզրակացության, որ Հայաստանի տնտեսական իրական զարգացման համար անհրաժեշտ է Հայաստանի նոր արդյունաբերականացում։ Ինչպես գիտեք, սովետական տարիներին Հայաստանը հանդիսանում էր ինդուստրիալ ագրարային երկիր։ 90-ական թվականների ընթացքում Հայաստանի արդյունաբերության մի զգալի մասը փոշիացավ և վերածվեց դարձյալով գոյություն ունենալուց։ Հիմա պետք չի քննարկել դրա պատճառը, տեղը չի դրա պատճառների մասին խոսելու, արձանագրենք միայն, որ վերջին տարիների զարգացումները, մասնավորապես բարձր տեխնոլոգիաների ոլորտի զարգացումը և վերամշակող արդյունաբերության տպավորիչ ցուցանիշները հնարավորություն են տալիս մեզ խոսելու այն մասին, որ Հայաստանը միանգամայն հնարավոր է իրատեսական է նոր արդյունաբերականացումը, որը պետք է հիմնված լինի ներքին առկա ռեսուրսների ճիշտ օգտագործման, վերաբաշխման, վերադասավորման, կազմակերպման, պետական արդյունավետ վարչարարության մեծացման հիման վրա։ Եվ մասնավորապես մեր գործընկեր Թևիկյանը հիշեցնում է նաև, որ ԵԱՏՄ շրջանակներում լրջորեն այժմ քննարկվում է ուրեմն 4-րդ սերնդի արդյունաբերական հեղափոխության լույսի ներքո և եվրասիական կորպորացիաների ստեղծման հարցը, մենք ունենք լուրջ խնդիր ուսումնասիրելու, մտածելու, տեղավորվելու այդ նոր բանաձևի մեջ, բազմաբնույթ, բազմապրոֆիլ եվրասիական կորպորացիաների ծավալումը նաև Հայաստանում հնարավորություն է տալու մեր երկրում լուծել զբաղվածության խնդիր, լուծել տնտեսական բարեկեցության բարձրացման խնդիր, լուծել տնտեսական կյանքի թարմացման, արմատականացման խնդիր, նպաստել մեր երկրի տնտեսական հզորությանը։ Բայց դա մտածողության այլ որակ է, այլ ոչ է, պահանջում է այլ ավելի արմատական գործիքակազմ, գործունեության համար հասարակական ընկալումների այլ մակարդակ, էլիտաների կազմակերպման այլ մակարդակ, բայց եթե մենք այս ճանապարհով չգնանք, մենք շատ մեծ ռիսկ ունենք հայտնվելու 3-րդ աշխարհի երկրների շարքում, որոնք անհուսալի հետ են մնալու քաղաքակրթական ժամանակակից տենդենսների։ Շնորհակալություն ուշադրության համար, խոսքը փոխանցում եմ տնտեսական